Թանկարժեք հագուստի այս երկու խանութների պաշտոնական ներկայացուցիչը Գրիտի ՍՊ-ն է, որի 80%-ը ըստ գլխավոր դատախազության պատկանում է Ռոբերտ Քոչարյանի ավակ որդուն Սեդրակ Քոչարյանին։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ այն ընդգրկված է 70-ից ավելի բռնագանձման ենթակա ենթադրյալ ապօրինի գույքերի ցանկում։ Ընդհանուր առմամբ շուրջ 20 րոպե է պետք Սեդրակ Քոչարյանին վերագրվող ապօրինի գույքերի ցանկը թվարկելու համար։ Այն սկսվում է այստեղից, Հյուսիսային պողոտայից և հասնում է միջև Սաֆարիներով հայտնի Տանզանիա։ 42-ամյա Սեդրակ Քոչարյանը Ռոբերտ Քոչարյանի ավակ որդին է։ Մասնագիտությամբ տնտեսագետ Սեդրակ Քոչարյանը բիզնեսով է զբաղվել 2002 թվականից, երբ հայրը Հայաստանի նախագահն էր։ Այժմ գլխավոր դատախազությունը համարում է, որ նրա տիրապետած գույքի զգալի մասն ապօրինի ծագում ունի՝ հանգստյան տուն, բնակարաններ, ավտոկայանատեղիներ, տարածքներ, բաժնետոմսեր, մասնակցություններ ընկերություններում, այդ թվում Տանզանիայում ավտոմեքենաներ, բանկային ավաններ և դրանց տոկոսներ։ Սեդրակ Քոչարյանի անշարժ գույքերի մեծ մասը գտնվում է Երևանի կենտրոնում։ Բացի Ստեփանո Ռիչի խանութից Հյուսիսային պողոտայում ունի տարածքներ և ավտոկայանատեղիներ։ Միայն այս մեկ շենքում շուրջ 1 տասնյակ անշարժ գույք ունի։ Միայն ենթադրյալ ապօրինի ծագման 10 գույք ըստ գլխավոր դատախազության Սեդրակ Քոչարյանն ունի այս շենքում, Պարոնյան 8 հասցեում գտնվող։ Այստեղ բնակարաններ են, ավտոկայանատեղիներ և հասարակական նշանակության տարածքներ։ Այստեղ առկա գույքերը Սեդրակ Քոչարյանը ձեռք է բերել հոր նախագահության տարիներին 2007 թվականին, միայն երկու բնակարանների համար վճարվել է 99 միլիոն դրամ։ Նույն թվականին Աբովյան փողոցի այս շենքում մեկ այլ բնակարան է գնել Սեդրակ Քոչարյանի կինը Զարուհի Բադալյանը։ 2007 թվականին գնված բնակարանի համար վճարվել է շուրջ 14 միլիոն դրամ, որը հետագայում փոխանակվել է նույն շենքի այլ բնակարանի հետ։ Իսկ 2009 թվականին Զարուհի Բադալյանն այն նվիրել է Լևոն Քոչարյանին։ 2011 թվականին ըստ դատախազության բնակարանը գնահատվել է 500 միլիոն դրամ։ Սեդրակ Քոչարյանը Տերյան փողոցում գտնվող այս շենքում շուրջ 35 միլիոն դրամ արժեքով Քրոջ Գայանե Քոչարյանի և Փեսայի Վիգեն Չատինյանի համար բնակարան է գնել։ Մի շարք գույքեր, ինչպես Սեդրակ Քոչարյանի անվան գրանցված, այնպես էլ ընտանիքի մյուս անդամների անվան գրանցված, չեն հիմնավորվել օրինական եկամուտներով։ Վերջիններս ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի կարգավորումների համաձայն դիտվել են ապօրինի և բռնագանձման ենթակա։ Քոչարյանների ընտանիքի ներկայիս ունեցվածքը ձևավորվել է ի սկզբանե Սեդրակ Քոչարյանի ֆինանսավորման արդյունքում, որն էլ իր հերթին ողջամտորեն իրականացվել է Ռոբերտ Քոչարյանի իշխանական լծակների գործադրման արդյունքում։ Գրեթե 20 րոպե անհրաժեշտ է, որպեսզի թվարկենք Սեդրակ Քոչարյանի կողմից ընտանիքի անդամներին կատարված նվիրատվությունները։ Ես կթվարկեմ դրանցից մի քանիսը։ Այսպես, Ռոբերտ Քոչարյանը 2008 և 2009 թվականներին որդուց 225,000 եվրո և 50,000 դոլար է ստացել։ Տարբեր տարիներին այդ գումարը կազմել է ընդհանուր 230 միլիոն դրամ։ Մայրը Բելա Քոչարյանը 2008, 2009 և 2010 թվականներին որդուց ստացել է ընդհանուր 135,000 եվրո, 60,000 ամերիկյան դոլար և 15 միլիոն դրամ։ Եղբայրը միայն այդ տարիներին Սեդրակ Քոչարյանից ստացել է 90,000 եվրո և 3.5 միլիոն դրամ։ Մինչ այս Սեդրակ Քոչարյանը չի անդրադարձել իրեն վերագրվող ենթադրյալ ապօրինի ծագման գույքերի բռնագանձման գործընթացին։ Քոչարյանների պաշտոնական կայքից տեղեկանում ենք, որ 2002 թվականից բիզնեսով զբաղվող Սեդրակ Քոչարյանը երբևէ պետական պաշտոն չի զբաղեցրել։ Ֆակտոր TV-ին շաբաթվա սկզբին Լևոն Քոչարյանից էր հետաքրքրվել, արդյոք գործարարության մեջ նրանց առջև դռները հեշտությամբ չեն բացվել, հաշվի առնելով, որ նախագահի որդիներ են եղել։ Լևոն Քոչարյանը որոշակի արտոնությունների մասին է ակնարկել։ Ինչ որ արտոնություններ դա եթե տվելա ոչ պետական առումով, միգուցե ինչ որ գործընկերներ նախապատվությունն են ունեցել, ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, հա, այսպես ասելը դա միանշանակ, միգուցե ինչ որ ազդեցություն ունեցել, բայց արդյոք դա ապօրինի ազդեցություն ա եղել կամ չէ, սա է հարցը։ Դատախազությունը Քոչարյանների ընտանիքի բոլոր անդամների գույքերի ծագումնաբանությունն է ուսումնասիրում։ Քոչարյանները պնդում են, թե այս գործերը քաղաքական ճնշման գործիք են և չեն պատրաստվում պետությանը որևէ գույք վերադարձնել։